is yours. Ladies and gentlemen, dear friends, good morning. Հարգելի ընկերներ, թույլ տվեք առաջին հերթին շնորհակալություն հայտնել քաղաքացիությանը այս համաժողովը տեղին ճիշտ ժամանակին կազմակերպելու համար։ Եվ այստեղ մենք պետք է Հայաստանի տարբերությունների խոսենք առաջընթացի մասին։ Ես կարծում եմ երևի կարեւորների երեքներից տեղյակ եք, որ մենք ասած հետևողական ակումբ ենք Հայաստանի հետ։ Տարբերությունների տեսանկյունից գիտենք, որ մեր անկեր դեսպան Ամենօրյանը տեղյակ է այս մասին, դա մենք մշտապես կապում չենք։ Բայց եկեք սկսեմ հետևյալից, եթե ուզում ես հետևողական եւ արդյունավետ հարաբերությունների տեսանկյունից, այստեղ պետք է հասկանք, որ գործողությունների հուսալիությունը կախված են կոնկրետ գործոնից, առաջին հերթին պետք է լինի համատեղ մոտեցում եւ հաստատությունների կողմից, իսկ որոշ դեպքերում մենք չենք տեսել դա, չտեսել հավաստաժողով ունեցել այն տեսլականը, որը արտահայտվել է խորհրդանի կողմից շատ հստակ կերպով, շատ բանաձևեր են ընդունվել, նաև հիշում եմ կոնկրետ բանաձև ընդունվեց Լեռնային Ղարաբաղում կարգավորության ոչնչացման վերաբերյալ պատերազմից հետո, բայց սա շարունակվել է։ Այստեղ ուզում շատ պարզ է հստակ խոսել։ Եթե մենք ոչ թե ընդհանրապես բանաձևը ասենք այլ Ադրբեջանի սպառնալիք Ռուսաստանի դեմ կիրառված սանկցիաների 5-րդով կարծում եմ 22 թվականի պատերազմը 23 թվականի էթնիկ զտումների որտեղ մենք շատ լավ գիտենք Ադրբեջանի համար եվրոպական շուկան չափազանց կարևոր է, մենք այլ ընտրանք չունեն եվրոպական շուկայի համար economical political weight than Russia. Nevertheless, in this why we are allowing ourselves as a union to have that's the biggest thing. And why we are considering in that way the war in Ukraine in a different way the situation is that what happened to the 120,000 Armenians obliged to leave behind themselves, their houses, their family, their roots, their history, everything. Those are things that are not possible to be seen in this century. How many times we did say in the past, never again. That's what I told also in a speech I had in the parliament. Say that sentence, never again, too many times, but again, every time we are refraining from acting kindly with all Ukrainians, we need, unfortunately, history is repeating itself. And it's what happened. That's why I think this moment is essential, of course, to prevent the possibility that Baku will think this kind of approach that is based on military power, aggression instead of multilateral diplomacy, now can be further on applied. My personal proposal and vision in that regard is that the European Commission should also the European Council should prepare a kind of package of sanctions that should be already in place, saying that at any time they will threaten the sovereignty of Armenia, if at any time they will try to, of course, attack the sovereignty, territorial integrity of Armenia, they will go the risk, of course, to pay for this kind of attempt, approach, and consequence. But let me, of course, answer also to the question you were raising before. What about the European perspective for Armenia? First of all, I want to be very clear. Armenia is Europe. So, having said that Armenia is a very important place in the culture and the history of our continent, and not, of course, not putting in doubt this for no matter what
strange geographical argument, because as it has been said very clearly for me, if there are, I don't know, doubts about Armenia, we should have doubts about Georgia, but it's not the case. Both candidacy can go in parallel. Of course, we need the mutual commitment of both sides. The first step is clearly the full implementation of SEPA and European Union support Armenia in that regard. But also we should strengthen the cooperation in all the possible fields, including security. Armenia has to have access to the EPF, the European Peace Facility, and I strongly support this possibility, and we will advocate in favor of this accession that help Armenian military forces to modernize շարունակել այս ներկայացումը արդյունքում կօգնենք զինված ուժերին Հայաստանի մոդեռնիզացվել with the European Union. At the same time also, of course, there is a lot of space to approach more and more SEPA, in fact, as a kind of association and stabilization agreement. So as the first step of a possible future of Europe, and I truly believe that we have to scale up and to do this for a single reason, that Armenia is a full, vibrant and democracy. And therefore it's not a coincidence with what we call the Copenhagen criteria. We have to be, again, ready to seize the opportunity to be adequate to the challenge that history is giving us. So if we are creating a so-called fast track for Ukraine and Moldova, and potentially, as we also for Georgia, why we cannot create the same fast track also for Armenia? It's important on both sides to be engaged and committed. Հասկանալ, գրավել այս նստարության մեջ եւ անկեղծասացային համար բացարձակ առաջնահերթություն է լինելու եւ կարծում եմ եվրոպական պարլամենտի ներսում մեծամասնություն կա, որը կողմ է այս հարցը հաշտանելու, բայց այստեղ պետք է նաև հստակություն լինի, ես չեմ ուզում այլևս լսել, որ եվրոպական հանձնաժողովի նախագահը գնա Բաքու եւ ասի, որ նրանք մեզ համար ֆունդամենտալ առանցքային գործընկեր Նշվի, որ Հայաստանը ներկայուն հիմնական ֆունդամենտալ գործընկերն է, որի համատեղ մենք ստեղծում ենք եվրոպական ապագա։ Կարծում եմ, որ այս առումով թե եվրոպական հանձնաժողովի, թե եվրոպական խորհրդի կողմից այս հարցերը պետք է շատ հստակ դրվել։ Սպահին, բայց նաև շատ կարևոր է ամեն ինչ անել էսկալացիան թույլ տալու համար տարածաշրջանում եւ փորձել բոլոր խնդիրները լուծել դիվանագիտության մեջ։ Մենք չենք կարող նորից ականատես լինել բռնությունների եւ վերջնական կոչը Եվրամիությանը հետեւյալն է, պետք է ապահովել, որպեսզի գերիները, պատերազմի գերիները ազատվեն, որտեղ նրանք երբեք չպետք է օգտագործվեն շանտաժի համար եւ մյուսը պետք է հետեւյալը լինի, Եվրոպական միությունը պետք է հանձնառություն ստանձնի մի օր Արցախ խաղարար ուժեր տեղակայել, որպեսզի մարդիկ կարողանան վերադառնալ իրենց տներ, իրենց հայրենիք, առանց վտանգելու իրենց կյանքը, առանց ֆիզիկական գոյության վտանգի առկայության։ Սա իմ շատ հստակ ուղերձն է եւ վստահ եղեք, որ մենք շարունակելու ենք հանձնառու լինել այս նպատակին եւ այն, որ եվրոպական ու հայկական ձայնը եվրոպական ինստիտուտներում եւ պարլամենտում շատ բարձր է, ինչ է։